կինը պետք է առաջին հերթին սիրի իր մարմինը։ Ցավոք սրտի, մեր հայ կանայք իրենց համար առաջնահերթությունը իրենց մարմինը իրենք չեն, իրենց ընտանիքն է, ինչու՞ չէ նաև կարիերան, հասարակությունը կամ, բայց իրենք ավելի շատ ընտանիքին են նվիրված եւ ոչ թե իրենց։ Եւ պետք է կինը սիրի իր մարմինը։ Ընդհուպ, եթե ինչ որ մի մաս կորցնում է, այս դեպքում կրծքագեղձը, նոր մարմինը պիտի կարողանա սիրի։ Չէ՞ որ դա իր մարմինն է, չէ՞ որ ինքը հաղթահարել է ուռուցք, չէ՞ որ դա շատ մեծ բան է հոգեբանորեն, ինքը հզոր էակ է։ Իմ կարծիքով այն կանայք, որոնք հաղթահարում են այդ ընթացքը, ինքը հեշտ ընթացք չի։ Իրենք հզոր էակներ են, իրենք հարգանքի են արժանի եւ մեր ամբողջ նպատակը իրենց այդ բոլոր աջակցությունը ցուցաբերելն է, որ կարողանան իրենք հաղթահարել 50% եւ ավել իրենցով է պայմանավորված այս հիվանդությունը հաղթահարելու։